Տիկին Արևիկ, դուք 44-օրյա պատերազմի ժամանակ երկու որդի եք կորցրել, դուք ոնց կներկայացնեք, հա, ձեր տղաներին ինչպես եղավ, որ երկուսն էլ որոշեցին գնալ հայրենիքը պաշտպանելու? Դե, 27-ի երբ պատերազմը սկսվա, երեխեքը 28-ին մեկնեցին ռազմաճակատ, չնայած որ երեխեքը երկուսն էլ ոստիկան էին, ներքին զորքերում էին աշխատում. Նրանք գնացին պատերազմ, ուղիղ մեկ ամիս նրանք քարվաճարում մնացին, մինչև հոկտեմբերի 29-ը. Դե հոկտեմբերի 29-ին էլ տուն վերադարձան, մտածին երևի էլ չեն գնալու. Բայց նոյեմբերի 2-ին նորից առավոտյան մեկնեցին, այս անգամ արդեն գնացին Շուշի. Ժամանակ պատերազմն արդեն շատ թեժ վիճակում էր գտնվում. Չգիտեմ, երևի իրավունք ունեին, որ մեկը գնալ, մեկը չմնալ. Հրամանատարությունը ասել էր, որ եղբայրներից մեկը. Ճիշտ ասած, ես չգիտեի այդ պատմությունը, որ հրաման կար, որ եղբայրներից մեկը պիտի գնար պատերազմ, մեկը մնար տունը. Բայց ես տանը Գևորգին շատ էի խնդրում, որ չգնար. Ասում էի կողմը դու մնա. Բայց չկարողացա, երկուսն էլ գնացին. Շուշի. Շուշի. Նախ չգիտեինք սկզբում, նորից գիտեինք, հարվաճառ էին գնացել երեխեքը. Երբ հերանցը թերախոսով խոսում էինք, շատ էր այդ արկերի դմբդմբոցը, կրակոցները. Դե հարվաճառում հանգիստ էր, այդքան կրակոցներ չկար. Միշտ հարցնում էի, կար իտիս ձեները գալիս, ասում եմ, հեչ, օդում ա, վերևում ա, պարապում ենք. Հետո մինչև ամսու 4-ին իր ընկերներից մեկը, որ մեր հարևանի տղեն էր, վիավորվավ. Այդ ժամանակ ամսու 4-ին նոր իմացանք, որ երեխեքը Շուշիում են կռվում. Չգիտեինք մենք, որ Շուշի էին գնացել. Ամսը 4-ին, երբ իմացանք Շուշիում են կռվում, դա արդեն գիտեինք, որ ամենադժվար պայքարը Շուշիում էր արդեն. Դե երեխեքի հետ խոսում էինք, երեխեքն ասում էին, որ մամ, ամեն ինչ լավ ա, կհաղթենք, կգանք, մանավանդ Գևորը միշտ ասում էր, մամ, մենք կհաղթենք ու կգանք, դե կտենաս. Բայց արդեն ամսու 5-ից, 6-ից երեխեքը ընկան շրջափակման մեջ. Զանգեցինք ամսու 6-ին, Գևորգն ասեց, ամսու 5-ին զոհվեց Սերգեն, նրանց մյուս գործընկերը, որ մեր գյուղից էր. Արդեն շատ էի վախենում, անընդհատ զանգում էի, փորձում էի անընդհատ կապ հաստատել հետները, բայց շատ քիչ էին պատասխանում. Մենակ Գևորգի հետ խոսացել եմ ամսու 6-ի առավոտյան, երբ ասես, մամ, շրջափակման մեջ ենք, չենք կարող դուրս գանք, երբ դուրս գանք, կապ հաստատենք, կխոսանք իրար հետ. Ու վերջի խոսակցությունն իմ հետ Գևորգիս հետ եղել այդ ամսու 6-ի առավոտյան. Բայց դեռ Շուշիում էր։ Հա, Շուշիում էին ու երկու ախպեր ընկել էին շրջափակման մեջ։ Իրար հետ էին։ Հա, իրար հետ էին։ Չնայած սկզբում դա տարբեր տեղեր էին տարել, որպես երկու եղբայր իրար հետ չմնեին, բայց ամեն դեպքում Գևորգը միացել էր ախպորը։ Ու տենց մեր կապը կտրվա, բայց ամսու 7-ին Գայանեի հետ ախոսացը, ասել ա, որ երեխին լավ կնայես, լավ կմնաք, շրջափակման մեջ ենք, բայց խոստացել են, որ մեզ կհանեն ստեղից, ամեն ինչ անում են, որ մենք շրջափակումից դուրս գանք։ Ճիշտ ընկերները մինչև ամսու 8-ի առավոտյան խոսացել են, մենք չկարողացանք մենք կապ հաստատել երեխեքի հետ, որովհետև Կարենը հեռախոսներ կորցրել, զայրատ կաչուն էին։ Ամսու 8-ի առավոտյան, երբ Գևորգը Կարենը զանգել ընկերներին գյուղը, ինքը շատ պարզ երեխեքին ասելա, որ մենք հետ չենք գա, ես էլ Գևորգն էլ հետ չենք գա, մամայից լավ գնայեք, կողքներին միշտ կմնեք։ Հետի հետո տղաները պատմեցին, որ իմացանք,
Հետո ես իմացա, որ հրամանատարությունը զորամասում տղաներից մեկին ասե. Մեկդ գնացեք, մեկդ մնացեք. Նույնիսկ զորամասում են կռվել, թե որը պիտի գնա. Ասաց Կարեն բարձր ձայնով գոռում էր, դու ընտանիք ունես, դու մնա, ես կգնա, բայց չգիտեմ ինչի որոշեցի, որ պտ իրար կողքի լնեն. Գնացին կողքի կռվում, կողքի զովա. Նոյեմբերի 8-ին են զովել. Հա, նոյեմբերի 7-ից 8-ի առավոտը խոսացել են ընկերների հետ, էլ լուր չունեցանք. Ճիշտ ասած, որ պատերազմը կանգնավ, ես այնքան մեծ հույս ունեի. Որովհետև ընդամենը մի գիշեր էր անց երեխեքի հետ խոսալուց. Ասում էի, թեկուզ վիրավոր, բայց երեխեքը կկանգահասնի. Հույսը շատ մեծ էր, որովհետև չէի պատկերացնում, որ մի գիշերվա մեջ շատ սարսափելի կլներ. Հետո էլ ասեն, որ երեխեքին չեն կարում գտնել, այդ ժամանակ չգիտեմ, ման էինք գալիս, բայց ոչ թե մորգերում, այլ ման էինք գալում ողջերի մեջ, որովհետև ասեն, կեսը փախել են Քարինտակի անտառներում, բա մտածում էինք, որ մեր երեխեքն էլ կլնեն ընդեղ. Այս ցավով նոյեմբերի 17-ին գտել էին Շուշիում երկուսն էլ զոհաց. Իրար հետ էին եղել. Կարենն ա սկզբում մնացել ա վերևում. Գևորգին չեն թողել գործընկերները. Այդ ժամանակ կեսը վերևում էին գրվում, կեսը հանգստանում էին ներքևում. Երբ Գևորգը տեսել ա, որ ախպերը չկա, այդ խառը ժամանակ, կռվի ժամանակ, դե Շուշին արդեն իրանցն ա եղել, թուրքերին ա եղել, ով մնաց մեջը մնաց. Տղաները չեն թողել, որ Գևորգը վերև բարձրանա, բայց չգիտեմ. Ասում ա գոռաց, ձենը գցեց գլուխը, թե ինչ է խոսում, ես հետ եթափ տուն ախպերս. Պարսացել ա վերև Շուշի այդ Քարինտակի մատույցները. Հասել ա բայց աղբորը. Տղաներն ասին զորամասի, տղաներն ասին երբ կտանք իրար, իրար ձերկ ձերկի բրած, կողքովքի պարկած, շատ էդ իրանց բուշլատները վրաները գցած, ասեց իրար կողքովքի. Չգիտեմ, եթե միկին սարը դատեր հետ կկար. Հետ կկար գույնա մեր կողքին կլներ ընտանիքի, բայց գերատ ասեց աղբուրը. Սկզբից ամենիչից բարձր գերատ ասեց իրա հայրենիքը, որ թողեց մեզ, իր ընտանիքը, իրա մի տարեկան աղջկան. Նամ ասեց, եթե ես չետամ, դու չետաս, մյուսը չետա, ով ա կռվելու, ով այդ հողերը պաշտպանելու. Երբ արդեն վերջանում էր պատերազմը, գերատ ասեց աղբորը, որ ամեն գնով ուզում էր աղբորը փրկեր, հետ կային երկուսով էլ. Բայց դե մինչև վերջի շունչը պայքարեցին, կռվեցին ու զոհվեցին երկուսն էլ. Դուք երբ իմացաք այդ մասին? Զոհվելու մասին. Մեզի ճիշտն ասաց, երբ երեխեքին ամսու պատերազմը կանգնացրել էին, ես ասի չէ, որ ես շատ մեծ հույս ունեի, որ իմ տղաները հետ կգային, որովհետև այնքան կարճ է ժամանակահատվածը, որ 8-ի առավոտ խոսաս, արդեն 8-ի գիշեր իրանք չեն եղել. Ես հույս ունեի, որ 9-ին դա արդեն կանգնացրել էին, ես ասի երեխեքին կգտնեն. Ուղղակի այդ ընթացքը, որ Շուշին խառն էր, հանձնել էին Շուշին, ման էին գալիս, ասում էին երեխեքին կգտնեին. Այդ ժամանակ ահագին տղաների ողջ գտան Քարինտակի անտառներում, բլուրներում. Ես չէի հավատում, որ երեխեքը չկան. Ասում էի հաստատ ու անընդհատ ման էին գալիս հարազատները, հոպարները. Բայց ամսու 17-ի առավոտյան էր, ես էլ արդեն ուշ չունեի,
10 օր սպասում էինք երեխեքին, ամեն օր մի լուր, ամեն օր մի լուր։ Բայց ամսու 17-ի առավոտյան էր։ Դե երևի իրանք ավելի շուտ գիտեին, որովհետև գտել էին արդեն երեխեքին։ Ինձ մենակ այդ բերելու առավոտյան ասեցին, որ երեխեքն երկուսն էլ զոհվել են։ Ու նրանց հետո էլ արդեն չեմ հիշում, չգիտեմ։ Եվ որ չգիտեմ, հանուն ես հայրենիքի, հանուն ինչի, քանդվավ իմ ընտանիքը, կորցրինք մեր երջանկությունն ու ուրախությունը, իմ երեխեքի կյանքը կիսատ մնաց։ Այսօր չգիտեմ, մտածեմ իմ մասին, մի հատ ընտանիք կա, որ մտածում եմ ամբողջովին իր մասին, ջահել հարցում եմ 25 տարեկան։ Հիմա 3 տարեկան արևս, շատ դժվարը։ Մի երեխան էր։ Հա, նոր էր աղջիկ, ասում մի տարեկան էր աղջիկը։ Սեպտեմբերի 21-ին էր աղջիկա ծնունդը, մեջ շուկով ծնունդն արեց մի տարեկանը։ 27-ին սկսվավ պատերազմը։ Արևն այնտենց չէր լինում, բայց շատ էր կապնված իր պապայի հետ։ Ընդամենը մի տարեկան։ Հիմա հարցնում է։ Հիմա շատ քիչ, բայց որ գնում են գերեզմաններ, միշտ հարցնում, ասում է, էս այն պապայի տունը։ Չնայած որ իրան իր մաման անընդհատ հիշեցնում է, խոսում է, էսի պապան է, էսի հոպարն է, նույնիսկ էս վերջում, երբ մանկապարտեզում բանաստեղծություն էին տվել, պաշտպանելու եմ իմ հայրենիքի սամանները, ասի արև դու հերոսի աղջիկ ես, դու պետք է հպարտությամբ այդ ոտանավորն ասես։ Ինքը շատ հպարտությամբ կանգնած, տատիկ ճիշտ էս ասում, ես հերոսի աղջիկ եմ, ասում բապկու պապան, հոպարը հերոս է, նույնիսկ պապիկը դա հերոս է, պապիկը զոհվել է 94-ի Շուշին ազատագրելու ժամանակ, պապա դու հոպարը զոհվել են 20-ին Շուշին ազատագրելու ժամանակ, ցավոք սրտի չազատագրեցի։ Հերոսների սերունդ ես դու ասի, դու մի ընտանիքում ես մեծանում, որ բոլորը հերոսներ են, դու պետք է ամեն ինչն էլ հպարտությամբ անես։ Դուք այս երկու տարիների ընթացքում օրինակ հասկացաք, ինչու մենք ունեցանք այս կանզո և նման ելք պատերազմում։ Ճիշտ ասած, սկզբից մտածում էի, ասում էի հայրենիքը, հողը, բա չգիտեմ, պատերազմը, այսօր բա ինչի համար ենք տղազին, որ ունենալու համար, բայց հիմա շատ եմ փշմանում։ Հիմա պետ չէ, որ ես երկուսին էլ զոհեի ես հայրենիքի համար։ Ես չեմ խառնվում ընդհանրապես քաղաքականությանը։ Ես ունեմ իմ երկու հերոսն ու վերևի Աստված, որի Աստծու ձեռն է իմ երկու երեխը։ Ինչ չի դա քրկրում, կորցրել եմ ամեն ինչ։ Ոչ զբաղվում եմ քաղաքականությամբ, ոչ հետաքրքրվում եմ, ուղղակի ափսոսում եմ, շատ-շատ եմ ափսոսում այսքան զոհերի, այսքան մոտղաշ սերունդ, որ կործանվավ, չգիտես անուն, ինչի հանուն, ում համար։ Առաջ մտածում էի, որ հանուն հայրենիքի, բայց հիմա չէ, հիմա չեմ մտածում, ինչի համար իմ երեխեքը զոհվա, ում համար։ Ու շատ ափսոսում եմ, եթե այն ժամանակ էլ սենց մտածեի, մի գուցե և չթողեի իմ երեխեքին։ Ոնց որ հիմա շատերը չեն գնում, չգիտեմ, երևի ճիշտ են անում։ Դուք էս դժվարությունների մեջ հաուշ գտակ նոր երեխա լույս աշխարհ բերել։ Ճիշտ, տարիքս 48 տարեկան էր, երեխեքը երբ զովեցին 48 տարեկանն էի։ Դե, չունենք էլ ոչ մի երեխա, ամուսինս միշտ ասում էր, տեսնում ես ինչքան զոհվածի մամաներ հղիանում են, երեխեք են ունենում, արի ասեց ես մեր դառը քրտինքով աշխատածը, որ իմ երեխեքն են ստեղծել իրանց աշխատանքով, գյուղի աշխատանքով, ասեց արի նենց անենք, որ մեր տան ծուխը չմարի, չէի ընդունում, ես միշտ սկզբից էլ չեմ ընդունել,
Միշտ ասում էին ինձ երեխեքը վերևից գնա, այն չեն էլի, կասեն մաման մեզ չի սիրում, միշտ էլի, միշտ իմ անընդհատ իմ մտքի մեջ էր. Հետո չգիտեմ, մտափոխվեցինք, գնացինք կենտրոն պտղաբերության, ուտենց ստացվա, չնայած որ մտացում եմ ինձ այդ կամուշ որտեղից. Ասո կամու, չգիտեմ, ասված երևես, հրաշկը տվեց, որ մենք ապրենք, սպուջրին տվեց, հիմա ճիշտա, ոչ մի բան չի փոխվե, ոչ մի բան, ցավը մնում ա ցավ, լացը մնում ա լաց, են կսկիցն ու վիշտը, են, չգիտեմ, են ցավոտ, որ անընդհատ կարոտն ու ցավը չի թողում ապրես. Բայց այդ շատ դաժանության ու մտության մեջ արենս մի հատ փոքր լույսը, որ հույս է տալում ապրեմ։ Քանի տարեկանը? Արենս, 3 ամսական, նորացողը, 3 ամսական։ Լույսի 28-ին ծնվեց։ Ճիշտ կզնակ ուզեի մայիսի 28-ին, որովհետև Կարենիս ծնունդներ։ Մեծ ունիսի 28-ին ծնվեց Արենս, ճիշտ է, մի հույս, մի լույս ապրելու համար, չգիտեմ, որ ասեմ փոխեց մեր կյանքը, չէ, էլի նույն կարոտն ա, նույն ցավն ա, էլի նորից գևիս եմ ուզում, Կարենիս եմ ուզում, բայց ամեն դեպքում ոնց որ գևիս կարոտ է, կարիս կարոտ է, Արենի ծառնում է, ոնց որ երկուսը տեսնում ենք Արենի մեջ, հլը չգիտեմ, փորձում եմ սիրեմ, հլը սիրում եմ Արենին, թե Գևորին, թե Կարենին, ոնց որ հլը Արենի մեջ տեսնում եմ Գևորին ու Կարենին. Խոսում էիք դուք Գևորքի Կարենի հետ այդ օրեր ընթացքում, որ իրենք շրջափակման մեջ էին? Մենք շատ, ես շատ քիչ էի խոսում, իմ հետ չէի խոսում երեխեքը, ոչ իմ հետ, ոչ ամուսնու հետ չէին խոսում, իրանք կապը շատ ընկերների հետ էին, մեկ էլ Գայանեի հետ էր, ես մենակ ասնեմ ամսու երկուսից խոսացել եմ 3-ին, 4-ին, 4-ից հետո էլ Կարենի հետ կապս լրիվ կտրվավ, հեռախոսը կորցրել էր, ամսու 5-ին չեմ խոսացել, 6-ի առավոտն եմ խոսացել մենակ, Արի, ասել ենք է, որ կիս աղջիկն է, մուշնով, ամսուվեցի առավոտն է, մենա Գևորգիս հետ խոսաց է, որ ասես մամջան, ամեն ինչ լավ կլնի, ասեց, ճիշտ է, շրջափակման մեջ ենք, բայց հեսա մեզ օգնության ուժեր են գալու, դուրս կգանք շրջափակումից ու դուրս կգանք դու, Գևորը միշտ հույս էր տալուս մեր, մամջան, ամեն ինչ լավ կլես, էլ ուժեղ կրվի ժամանակել ընկերները միշտ ասում են, նենց էր ծիծաղում ու գորում, հաղթելու ենք ասում են, ոչ գիտեմ, վերջը խոսակցություն ամսու 6-ին էր երեխեքի հետ։